Ողջույն, ես Մկրտիչ Իսրայելյանն եմ։ Խոսքի ազատությունը եւ ժողովրդավարությունը Հայաստանի ամենակարևոր եւ ամենակննարկվող թեմաներից մեկն է։ Խոսքի ազատությունը Հայաստանում պաշտպանված է ինչպես Հայաստանի սահմանադրությամբ, այնպես էլ միջազգային փաստաթղթերով։ Սակայն խոսքի ազատությունն ու ժողովրդավարությունը Հայաստանում կարելի ասել վերածվել են ամենաթողության։ Հայաստանում խոսքի ազատությունն ու ժողովրդավարությունը բախվում են ինչպես ներքին, այդպես էլ արտաքին մարտահրավերների։ Հայաստանում որոշ քաղաքական ուժեր խոսքի ազատությունը եւ ժողովրդավարությունը դարձրել են սեփական քաղաքական ամբիցիաները առաջ տանելու գործիք։ Անձնական վիրավորանքները, հայհոյանքները, վարկաբեկումները, շանտաժն ու կեղծ լուրերի տարածումը որոշ ուժերի համար դարձել են սովորական խոսույթ։ Հայաստանի քաղաքական դաշտում խոսքի ազատությունը վերածվել է զազրախոսության եւ շանտաժի։ Ընդ որում զազրախոսությունն ու շանտաժը ներմուծվել են նաև լրատվական դաշտ, որտեղ նման հոդվածների պատվիրատուները վաղուց բացահայտված են։ Դրանք հիմնականում այն շրջանակներն են, որոնք իրենց իշխանության տարիներին պետության եւ սեփական խոսքի արժեքը գնահատելու սովորություն երբեք չեն ունեցել։ Քննադատությունն էլ պետք է հիմնավորված եւ թիրախային լինի եւ ոչ թե վերածվի բացբերանության եւ գռեհկության։ Ընդհանրապես փողով սուտ ու կեղծիք գրելն ու տարածելը որոշ գրչակների համար դարձել է ապրուստի միջոց։ Բռնեք գողին հիմնականում ամենաբարձրը գոռում են նրանք, որոնց աշխատանքը տարիներ շարունակ եղել է վարկաբեկող հոդվածներ պատվիրելը եւ կեղծիք տարածելը։ Խոսքի ազատությունը եւ ժողովրդավարությունը գրագետ հասարակության համար են բարիք։ Տգետ հասարակության համար այդ արժեքները կդառնան չարիք։ Ես Մկրտիչ Իսրայելյանն եմ, կհանդիպենք։